հարքորը որդուն և Սուրբ Հոգուն ամեն։ Մենք եկանք հասանք բուն բարեկենդանին։ 50 օր հետո մենք իրար տեսնելուց պիտի ասենք Քրիստոս հարյավին մեղելով։ Եվ անպայման պատասխանը բառացի մենք իրար պիտի փոխարինենք։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Սակայն մեր եկեղեցին, իր դարավոր և համընդհանուր եկեղեցական փորձառությունից ելնելով, միշտ ամենակենտրոնական տոներից առաջ պահեցողության շրջան է դնում։ Ինչու՞։ Համար առաջինը հիշենք, մենք ուտելով մեղանչեցինք։ Դրա համար էլ մեր զղջումը չուտելով ենք ուղեկցում։ Հիշենք, մենք բարին ու չարը գիտենալու ծառից սկսած ուտելու ձեռքը կրակն ենք ընկել։ Աստուծ փախնելով տերևներով մեր մերկությունը ծածկելուց ի վեր, նաև փախնելու ձեռն ենք կրակն ընկել։ Եվ շատ հաճախ էլ այս մրցակցության մեջ ենք տառապում։ Ինչ ենք ուտում, ինչ ենք հագնում, գինը ինչ կան է, որակը ինչ կան։ Բա ինչի համար այս չուտելը ուղեկցվում է կենտրոնական տոներից առաջ։ Չուտելուց մարդը ուզենք թե չուզենք ֆիզիկական խեղճություն ունի։ Եվ Աստծո մեզ ուզում է այդ խեղճությամբ սովորեցնի, որ մի կարևոր բան ունենք մեր վրա հագնելու որպես հանդերձ՝ խոնարհությունը։ Աստված բյուրավոր անգամ հին ուղտ կուզենք ասենք, նոր ուղտ, մեզ խոնարհության դպրոց է տանում, ուզում է, որ խոնարհվենք, շատ անգամ է մեզ խոնարհության կոչեր անում։ Բայց այստեղից կամ ընդհանրապես մարդկության միջից մեկը կա, որ ասի Աստված ինձ խոնարեցրեց։ Աստված ոչ մեկից չի խոնարեցնում։ Խոնարվելը մեր անձնական գործը պիտի լինի։ Աստծո պահանջն է մեր էլ գործադրելի ճիքը, որ մեզ խոնարեցնենք։ Եվ այսօր ուզում եմ հիմք ընդունենք այս տողերը և ընդհանուր խորհրդակցության մեր նյութը դարձնենք։ Վերցնենք Առակացի 28:9 տունը, Առակաց գիրք 28:9 տուն։ Փառք քեզ Տեր Աստված մեր, ամեն։ Նա, որ օրենքին ուշադրություն չի դարձնում, թակում է իր ականջը, նրա աղոթքը անգամ պիղծ է։ Ինչու այսօր այս նյութը ընտրենք, որովհետև հատկապես պահեցողության շրջանում մենք ոնց որ ուզում ենք մեր աղոթքին թափաղոթել, ուզում ենք ավելի աղոթալից կյանք ունենալ, և բոլորս գիտենք, աղոթքը Աստվածային այն շնորն է, գերագույն շնորը, որ մարդկային բոլոր փախուղիներից մեզ դուրս է բերում։ Ինչը, որ մեզ համար անհնարին է, աղոթքով հնարավոր է դառնում։ Բայց ինչի էս տները կարդանք։ Մենք շատ լավ պիտի սովորենք, որպես քրիստոնյա, ինչը պիտի անենք և ինչը իսկ պար պիտի չանենք։ Ես շատ անգամ քրիստոնյաներից լսում եմ, որ քանի որ ես քրիստոնյա եմ, ինձ չանելու բան չկա։ Էդ ով ինձ ու քեզ ասեց։ Արդեն առաջին պայմանը, որ բարին ու չարը գիտության ծառից ուտելով մենք մեղանչեցինք, արա ու մի արայի գործեր չէ։ Պարտեզի ամեն ծառից կեր, բայց ես բարին ու չարը իմանալու ծառից մի ուտի։ Սա ինչ ա սովորեցնում մեզ։ Սա սովորեցնում է այն պարզ ու մեծ ճշմարտությունը,
որ հավատացյալի քրիստոնյայի համար արան ու մի արան մի բանից է կախված։ Աստված ինչ կամենում է, որ մենք անենք, դա պիտի անենք, ինչ կամենում է, որ չանենք, իսկ պարճի պիտի անենք։ Եվ ինչու էս պահեցողությունների ընթացքում մենք սա շատ լավ պիտի քննենք, ինչը անեմ, ինչը չանեմ, որովհետև մենք ուզենք թե չուզենք, մեր կամքով եթե մեր կամքից դուրս մի օր կանգնելու ենք Աստվածային դատաստանի առաջ։ Աստված որպես արդար դատավորի պիտի նստի և ամեն մեկիս պիտի դատի, ինչի համար, մեր արած և ինչու չէ, չարած բոլոր գործերի համար, մեր դատար խոսքերի համար։ Լավ, ինչու դատար խոսքերի համար էլ, որովհետև շատ հաճախ մենք մարդկանց սիրտը խորը վիրավորում ենք, ասելով ինչ արեցի, որ մի քանի խոսք էր։ Աստված մեզ զգուշացնում է, որ զգուշ եղեք, այդ ձեր դատար խոսքերի համար էլ պատասխան պիտի տաք, ինչու ուրիշ մեկի սիրտը շատ խորն ես վիրավորել։ Եվ հիշում եմ, որ մեր մեծերը, երբ մեծ հեքիաթներ էին պատմում, լեզվից, որը խոսք արտադրող օրգանը կարծես լինի, շատ էին զգուշացնում։ Դուք երբևէ հիշում եք, որ մեր մեծերն ասում էին, թրի վերքը կարողջանա, լեզվի վերքը չի առողջանա, կամ ուշ կարողջանա։ Սրանք շատ կարևոր բաներ են։ Եվ մենք տեսնում ենք, որ աղոթքը պիղծ դարձնող հանգամանքը ինչ է, որ մեր ականջները փակում ենք օրենքի դեմ։ Որ օրենքի? Ցանկացած օրենքի, որը գրված է ծննդոց գրքից սկսած մինչև հայտնության գիրքը։ Համաձայն է, սրանք օրենքներ են, թե չէ մեզ համար։ Միշտ մեզնից վեր էղողի հրամանը ստորադասի համար ինչ է, օրենք, և Աստված մեր բոլորից վեր է, բայց գոհություն է Աստծոն, որ մեզ այնպիսի բաներով է զինել, որ ստեղծագործության մեջ ուրիշ ոչ մի արարած չունի, ինչերով։ Տեսեք Աստվածատուր, Աստծուց մասը ստացած բանը, որ մարդը հենց իր մեջ ունի, համար առաջինը ո՞րն է, հոգին։ Ասում է, Աստված ինչ արեց, շունչը փչեց և մարդը կենդանի հոգի եղավ։ Ո՞վ ենք մենք, հենց ամենը առաջինը, Աստծուց մասը ստացած, իր կենդանի շնչով կենդանի հոգի դարձած մարդը։ Աստված հրամաններով ամեն արարած ստեղծեց, մեզ ինչ արեց, դրեց իր ձեռքերով շինեց, մեր ամեն մի տեղի վրա Աստծո ձեռքը աշխատելա, հա? Երբեք այս բանի վրա չէի անդրադարձել, էն օրը թորանս շոր եմ հագցնում, ընենց գուրգուրանքով մարմնի ամեն մասերը շոշափում եմ, ու անմիջապես միտք եկավ, ասում եմ, Աստված ինձ արարելուց ինչ գուրգուրանքով է ամեն մասնիկիս վրա աշխատել, ու հանկարծ ու հանկարծ մի օր ապերաստի նման կանգնեմ այդ գուրգուրանքով վրաս աշխատածի վրա, ինչ դառը պիտի լինի իմ դատաստանը, և ցանկացածին։ Աստված ուրիշ մեզ ինչ արեց, ստեղծագործության մեջ կլնի մոլորակ ու կլնի անասնական, բուսական տարածք, ոչ մեկը ազատ կամք չունեն։ Աստված մեզ յուրաքանչյուրիս ազատ կամքի գործադրում ապրել մեջներս։ Մենք մեր ուզածով ինչ ուզենանք կանենք, ինչ էլ չուզենանք իսկ պարչեն կանի։ Շատ հետաքրքիր ստեղծագործություն ենք։ Եվ այսօր մեր եկեղեցին հայտարարում է մեզ ինչ, բուն բարեկենդան։ Ինչ ա բարեկենդան։
Ինչ բարի կենթանություն, ու հանկարծ ես մենք բարի կենթանությունը գնում ենք չուտելով, հա, երբեմն էլ տխրելով, երբեմն էլ անդրադարձ անելով մեր կյանքի վատ ու լավ կողմերի վրա, ճիշտ է, այո, անպայման ինքներս մեզ անդրադառնալով մենք կարող ենք գնալ բարի կենթանության։ Այս վերջերս բավականին հոգևոր գրականություն, որ ձեռքիս ընկնում է, հետևյալ միտքը իսպար չեմ սիրում և ուզում եմ դուք էլ չսիրեք, անցյալը մի հիշի, իա, բա որ ես իմ անցյալը չհիշեմ, ոնց իմանամ իմ լավ ու վատ արածները, եթե ես իմ անցյալին անդրադարձ չանեմ, ոնց իմանամ ես ինչից պիտի ապաշխարեմ, ինչից չապաշխարեմ։ Եթե Դավիթը իր կյանքին լավ անդրադարձ չաներ, որտեղից պիտի հայտնա բերեր, որ երբեմն մարդու մեջ ծածուկ մեղքել ա լինում, ու կանգներ իր Աստծուն ասեր, ծածուկ մեղքերից էլ ինձ պահի։ Ով գիտի Դավիթը ինչքան տարիներ մտածել էր, որ այդ իր արարքները մեղք չեն, ու հանկարծ Աստծո հոգին հայտնա բերել էր իրեն, որ դրանք մեղք են, ճիշտ է, և ինքը մտածում էր, էլի աղոթ եմ, գուցե էր տեսակ չարիքներ կամ էչս, ու ես չգիտեմ, և ինչու Դավիթը կարողացավ իր մեռնելուց առաջ, ամբողջ Իսրայելի 12 ցեղերի առաջ կանգներ ու ասեր, իմ Աստծո օրենքներով քայլենք։ Դավիթը իր կյանքում շատ էր ընկել ու բարձրացել, բայց իր Աստծուն լավ էր ճանաչել, շատ էլ խոնարվել էր իր Աստծո առաջ։ Հիշում եք, որ Դավիթը իր երեխայի համար ինչ արեց, պալատում մոխիր փռել տվեց, քուրց հագավ, աղոթքի նստեց, երեխան մեռավ, մարդիկ վախենում էին լուրը հաղորդելու, ինքը ականջի լրով լսեց, վեր կացավ, լվացվեց, մաքրվեց, ուրախացած, սեղան նստեց հաց կերավ, ինչի համար, իմ մեղքը ասեց թողություն գտավ։ Ինչ էր իրա մեղքը, Սուրբ Գիրքը երբեմն բաներ կամ անժամացներ մեզ չի գրում, որովհետև ձևն ա մեզ կարևոր, ոչ թե ուրիշի կյանքի անժամացները։ Դավիթը խնդրել էր, որ Աստված այդ մեղքը ների, ու ինքը տեսավ, մեղքի ներումը միայն երեխայի մահով պիտի լինի, ինքը Աստծո կամքին գոհացավ, շնորհակալ եղավ, փառք տվեց, վեր կացավ, բոլորին զարմանք պատճառելով շատ խաղաղ հանգիստ իր հացը կերավ, իր կյանքը շարունակեց։ Լավ, ինչի ենք այս մեծ պահքի շրջանում այս բաներից խոսում։ Այսօր ես ձեզ հետ մեկտեղ, եթե ինձ կմիանաք, էդ էլ ձեր ազատ կամքն ու գործն ա, մենք շատ մեղագալու տեղ ունենք։ Մենք ընդհանուր մեր տներից սկսած հարազատներով, ծանոթներով, բարեկամներով գայթակղության քարեր ենք եղել, առանց անդրադարձ անելու ես ինչ ենք անում։ Այսօր մարդիկ չեն ուզում Աստված փնտրեն, ես ու դու բաժին չունենք, շատ ունենք, շատ, առաջ երբ մարդ է եկել է Քրիստոսին, բոլորը ռյալ տեսել են իր նախնի կյանքի ու ներկա կալ կյանքի փոփոխությունը, յուրաքանչյուրը ահով դողով հայտարարել են, որ ես ես իշ մեղկերից հետ եմ կանգնելու, այլ եվս չեմ անելու, հոժարել են մեռնելու, քան այդ մեղկը գործելու, և ամբողջ աշխարը դարձավ Քրիստոնյա։ Այսօր քրիստոնեությունը հետ նահանջ է ապրում, ինչու, մի քրիստոնյա լավ ձևակերպում էր տվել, ասում է Աստված ինչ-որ պահանջել էր, որ եկեղեցիներն անեն, այսօր եկեղեցիներին կից կազմակերպություններ են հորինվում, որ եկեղեցու գործերը անեն։ Ես չի Աստծո ուզածը, եկեղեցին պիտի իր մեջ ուշ գտնի, մեղքին ոչ ասի ու անի, այն ինչ-որ Աստված է իրենից ուզում։
Այո, մենք բոլորս մեր մեջ ուժ պիտի գտնենք։ Իսկ եթե չկա այդ ուժը, կարող ենք այդպես ասել։ Չենք կարող, սուտ կասենք։ Աստված երբեք մեզնից չի պահանջում այն, ինչը ինքը նախապես մեզ չի տվեն։ Մեր բոլորի մեջ կա այդ ուժը, որ մեղքին ոչ ասենք և արդարությունը գործենք։ Ինչ աղոթք անենք այս մեծ պահքի ընթացքում, որ ավելի ճիշտ աղոթած լինենք։ Հայր մեր աղոթք անենք։ Եթե մենք յուրաքանչյուրս Հայր մեր աղոթքի ամեն բառին ուշադրություն դարձնենք, աշխարհի ոչ մի աղոթք չի կարող հասնել Հայր մեր աղոթքին։ Ամեն բան բովանդակում է իր մեջ։ Օրինակ, շատ մարդիկ ասում են Աստված, բայց չեն ասում Հայր։ Ինչու? Չեն գիտակցում, որ այդ Աստվածը իր արարիչը, իր ստեղծողը ու իր Հայրն է։ Իսկ Հայր մերը մեզ սովորեցնում է, որ այդ Աստծո անունը յուրաքանչյուր մարդ արարածի համար ինչ է? Իմ Հայր, մեր Հայր։ Ինչի ենք շատ հաճախ իմ Հայր ասելու տեղ ասում մեր Հայր, որովհետև Աստված մենակ իմը չի, մեր բոլորինն է, համընդհանուր մարդ արարածի Հայրն է, որ երկնքում է։ Այդ երկինք ասածը ո՞րն է։ Մենք էլ երեխաների նման երբեմն երկինք երկինք հասնում ենք, այս կապույտ թաղանթին կանգ ենք առնում, հես ա մեր երկինքը։ Բայց եթե մենք անդրադարձ անենք, հավատը ինչ է, աներևույթ բաների ապացույցը։ Այս մեր կապույտ թաղանթից են կոնգոյություն ունեցող բաների, չէ՞։ Եվ ինչ պիտի հայտարարենք, թող Սուրբ լինի քո անունը։ Բայց եթե մենք պիղծ ենք, ո՞նց այդ Աստծո անունը Սուրբ փառաբանենք։ Դրա համար պետք է, որ մեր կյանքում որևէ պիղծ տեղ չունենանք, ճիշտ է։ Լույսը խավարի հետ ի՞նչ միաբանություն ունի։ Ոչ մի բան էլ չունի։ Եվ մենք տեսնում ենք, որ այս մեծ պահքի ընթացքում մենք, ես ձեզանից մի խնդրանք ունեմ, ժողովուրդ, այս մեծ պահքին գնաք Մաթեոսի ավետարանի ընտեղից գոնե, եթե ոչ սկզբից, սկիզբն էլ լավ կարդացեք ու իմացեք ով ա ձեր արարիչ Աստվածը, Աթամից մինչև Քրիստոսի հայտնությունը, ու տեսեք ինչ մարդկանց անուններ է գրված։ Եթե մենք ուզում ենք վաղը գնանք Աստծո թագավորություն ու այդ մարդկանց հետ կողքին նստենք, մենք այդ մարդկանց օրինակին պիտի հետևենք։ Եվ մենք պիտի մեր կյանքը փոխենք, մենք պիտի մեր որակի վրա աշխատենք ու փոփոխություն կրենք։ Սկսեք այստեղից, որ Հիսուսը ինչ արեց, իր քարոզության սկիզբը դրեց ո՞ր բառով։ Ապաշխարեցեք։ Ինչու՞։ Քանի որ երկնքի թագավորությունը մոտեցել է, հա՞։ Այսօր մեզ ավելի է մոտեցել, վաղը ավելի մի քայլով պիտի մոտենա, բայց եթե մենք չենք ապաշխարում, մեր օգուտը ո՞րն է։ Ոչ մի օգուտ չունենք, ավելի սոսկալի պիտի լինի մեր դատաստանը։ Տեսեք Անանյան ու Սափիրան, որտեղից դուրս բերվեցին։ Եկեղեցուց։ Ոչ մեկը ապահով չլինենք, թե մենք եկեղեցուց դուրս չենք բերվի։ Եվ Քրիստոսի խոսքը ո՞ն է։ Եվ ուզում եմ ուշադրություն դարձնեք, Մաթեոսը, որ իր ավետարանը գրեց, ինքը ավելի հեթանոսների քարոզիչ էր, թե հրյաների։ Ոչ, հրյաների։ Եվ ամենախիստ բաները գրված է հրյաներին վերաբերող տողերում։ Ինչու՞, միթե ավելի հեթանոսներից վատ հրյաներն էին։
Այո, Աստծուն ճանաչելը ու Աստծո նման նրան չփառավորելը, Աստծո նման չպաշտելը, Աստծո նման չենթարկվելը ավելի մեծ դատաստան է բերում մարդու վրա։ Մենք չբավականանանք, որ այսօր եկեղեցու մեջ ենք, հապա մեր ջանքը լինի, որպես եկեղեցու ներսի անդամ, արդյոք դրսինները ինձ այդպես դիտե։ Մենք հաճախ այս առաքելական անձերի կյանքը այնքան ուրախ-ուրախ քննարկում ենք, իսկ Պետրոսը, Պետրոսը, հա, իրեք անգամ ուրացա։ Պետրոսն իրեք անգամ ուրացավ, ասեց, ես 4 ավետարաններում գրեք, 2000 տարի է փող կարդան ու իմանու նպախարակ են, ես լավ ապաշխար եմ, բա դու այսօր քո քանի ուրացումն ես թաքցրե ու պահել, բայց ումից էլ պահել, Աստծուց կարող ես պահել, քանիսի մոտ ես ամաչել, որ ասել, կասես քրիստոնյա եմ, կամ քանիս նա հետևիցս ամոթանք տվել, որ դա է քրիստոնյայի վարք ու բարքը, հա՞, դրա համար Հիսուսը մեզ սովորեցնում էր նաև, հաճախ գնացեք հարցրեք մարդիկ, ինչ են պատմում ձեր մասին, ով եք դուք, բանն են չի, որ ես ուզենամ կերպարի մեջ մտնեմ, մեզ բոլորիս հաջողվում է կերպարի մեջ մտնելը, բանն են ա, որ Աստված, որ մինչև ուղը, ծուծը, սիրտը, երիկամը քննել գիտի, ինձ ո՞նց ա տեսնում։ Մի քանի օր առաջ մի գիրք եմ կարդում, ասում ա, մեկին հանդիպում են երկնքում, հիմա այս մյուսի դատն ա, այսի որ նայում ա, այդ էլ ա նստե այդ դատողների մեջ, ասում ա, այդ գողին դրել է կտեղ արդարացրած, այդ էլ ինչ պիտի դատի, ասում են, հա, ասում ա, այդ էս ինչ քաղաքի գողն էր, այդ մարդը ոտի ա կանգնում, ասում ա, ճիշտ ես է ասում, ես այդ ինչն եմ, բայց երբ ես Քրիստոսի մասին լսեցի, իմ ամբողջ կյանքը մի կողմ թողեցի, լրիվ նոր կյանքով ապրեցի, բայց շատ կարճ ապրեցի, մինչև մեռնելս հազիվ հասցրեցի մեկի գողացածը տանեի հետ տալ, մնացածի համար էլ ներումը որ կար, որ ներում էի խնդրել, արդարացած եկա։ Այսօր եթե մենք Քրիստոսի ատյանի մեջ գնանք, մեզ կասեն էս ինչ քաղաքի բամփասողը, գողը, ավազակը, մարդասպանն ու չգիտեմ ինչը, ու մենք կարող ենք վկայել, որ այո, Քրիստոսի արյունն ա ինձ ներել, թե հակառակը, մեզ շատ երևելի երևացած տեղերը պիտի վկաներ գտնվեն, որ ասեն, թե թաքուն ինչ բաներ ա եղել։ Եկեք էս մեծ պահքը սկսենք Աստծո հոգիով, և նույն տերունական աղոթքի մեջ ասում են, խնդրենք ու ասենք, թող քո կամքը լինի, ինչ է Աստծո կամքը մարդու համար, սրբության կյանք, արդարության կյանք, ամեն օր մեղքի մի շերտից մաքրվելու և Աստծո փառահեղ զգեստներով, արդարությունով զգեստավորվելու կյանք, մեր տան միջից սկսած հերու հերավոր մարդիկ, թող մի այն վկայեմ, որ այս մարդը իր կյանքի օրենքը, որն էր համարում, Սուրբ գրքի գրած օրենքը, պատվիրանը, կարգը, կանոնը ու ամեն տեսակ մաքրությունները, որոնք են այդ օրենքները։ Շատ հաճախ մարդիկ մեզ ասում են, ախար ես չգիտեմ Սուրբ գիրքը ինչ օրենք ա պահանջում, ես էլ ձեզ այսօր ասում եմ, չկա կյանքի մեջ մի շերտ, մի վերաբերմունք, մի արարք, որի մասին Սուրբ գիրքը մեզ չասի, թե ոնց պարվենք, ինչ անենք։ Մենք աչալուրջ լինենք, և այս ծոմապահությունների, աղոթքների, մարդկանց պահվածքների մասին ես ձեզ խնդրում եմ, կգնաք Եսայի մարգարեության 58 և 59 գլուխները կկարդաք ու կտեսնեք, թե ճշմարիտ ծոմապահությունը, ճշմարիտ կյանքի փոփոխությունը, ճշմարիտ վերուդիրը կլինի մարգարեական խոսքով, կլինի ավետարանի խոսքով,
ինչերը Աստված մեզնից պահանջում։ Եվ ամենակարևորը, այդ բոլոր խոսքերը Աստծո եզրահանգումով ավարտվում են մեր ապրած գործերով։ Հիսուսը ոչ մեկից չի ասելու, արի բոյդ չափեն, եթե ստանդարտին բավարարի, ես քեզ տանելու եմ դրախտի այս ծերը, գույնը, պաշտոնը, կրթությունը, ոչ մեկից։ Հապա ինչ ասելու, մեր բարի գործերով կամ չար գործերով մեզ դասավորելու է իր աջ և ձախ կողմերում։ Բայց մի բանի էլ ուշադրություն դարձնենք, լինի աջակողմյան, լինի ձախակողմյան ժողովուրդը, բոլորը Հիսուսին ինչ էին ասում, Տեր, ինչ ամոթ բանա, մեկին Տեր կոչես ու երբեք չի ենթարկվես։ Դա ինչի նման է, ինչի նման է, ես էլ կարդանք Ռոմեացիս թղթում, ասում է, երբեմն հավատացյալների կյանքը նման է այն անառակ կանանց կյանքին, որոնք ասում են, ես ինչի կինն եմ, բայց մեկ ուրիշի հետ են կյանք անցկացնում, մեղայ Աստծո, օրինակներս էս վերջերում շատ խիստ են, չէ՞, կամ ես լավ պիտի դատվեմ, կամ էլ դուք ժողովուրդը, լուրջ մտածենք երկուսս էլ, հա, շատ լուրջ մտածենք, որովհետև մեր Տերը շուտով ա գալու, և փրկչի խաչը մի կողմ դնելով, մենք բոլորս տեսնելու ենք այդ խաչի նշանը, բայց դատավորի թիկնոցով մեկին ենք հանդիպելու, արդար դատավոր, անգամ Պողոսի նման առաքյալը, որ ասմա Հիսուսին նմանող եղեք և ինձ էլ նմանող եղեք, ինչ է հայտարարում էր դատաստանի մասին, ահեղ, սարսափելի, ինչի, իմանաք, որ ամենաարդար դատը ամենասարսափելի դատնա, ինչու, ամենայն մանրամասներ նա քննարկում, բայց ինչ երանելի վիճակի մեջ ենք, դեռ այսօր մենք, Աստծո շնորն ու ողորմությունը չեն վերջացել, եթե խոստովանենք, եթե ձգտենք, որ փոխենք, փոխվենք, Սուրբ Հոգի Աստվածը, Աստվածության երրորդ տանձը, այսօր էլ եկել է մեզ ընկեր, Տեր, մխիթարիչ, բարեկամ, մենակ չթողնող, որ ինչ անի, որ մեր նման խեղճ ու կրակներին, փառահեղ Քրիստոսի կերպարանքին հասնելու նմանությունը տա։ Ուրեմն, այսօր ոտի կանգնենք, թող այդ Սուրբ Հոգի Աստվածը մեր շարքերով անցնի, մենք փառահեղ Քրիստոսի կերպարանքին հասնելու ողորմությանը արժանանանք, այս մեծ պահքը իրական մեծ ժամանակահատված լինի մեր կյանքին լուրջ փոփոխություն հաղորդելու համար, ու կարողանանք գնանք մեր տիրոջը ու մեր հրկչին, ինչ անենք, հանդիպենք, բայց իմանանք, էն օրը եթե չես խոնարվե, մինչև նրա ոտքեր էլ չես խոնարվի, որ համբուրես, կատաղության ոգին կիչնի մեջը, էն դժողքի ոգին, որ այսօր բռնել է ամբողջ աշխարը, խոնարվի, համբուրի է ծակված ոտքերը, դրանից ծորացած արյունով ես դու գնվել, այդ արյունն է, որ քեզ սատանային, որպես գին վճարվելու դժողքից ազատվել ես, փառք լինի մեր տիրոջը, մեր խաչված ու հարություն առած Քրիստոսին, օրհնյալ լինի Քրիստոսը, որ եկել է տիրոջ փառքով, ամեն։